խնդիրը վերաբերվում է բազմաթիվ քաղաքացիների եւ խնդիրը բազմաշերտ է։ Այս պատճառով իմ նախաձեռնությամբ ստեղծվեց աշխատանքային խումբ միջգերատեսչական, որի մեջ բացի արդարադատության նախարարության այդ թվում նաեւ դատական ակտերի հարկադիր կատարման ծառայության ներկայացուցիչներից զատ ընդգրկվեցին նաեւ ոստիկանության ներկայացուցիչներ եւ կենտրոնական բանկի ներկայացուցիչներ։ Երևի թե ձեզ հայտնի է, որ թեժգից է գործում եւ մենք խնդրել ենք քաղաքացիներին յուրաքանչյուր նման դեպքում, երբ մարդը հայտնվում է անհարմար իրավիճակում, այդ նաեւ ներկայացնելով ամառային սեզոնին, եթե մարդը պատահաբար արտասահմանում կհայտնաբերի նմանատիպ խնդրեմը, անմիջապես կապվել թեժգծին եւ մենք փորձում ենք անկախ դեռևս օրենսդրական կարգավորումներից կոնկրետ դեպքերով մարդկանց խնդիրների լուծում տալ։ Իսկ խնդիրները վերաբերվում են տարբեր ոլորտների, մասնավորապես առաջին խնդիրը վերաբերվում է ծանությունների խնդրին, որը երբեմն ոստիկանության կողմից պատշաճ չի իրականացվում։ Իհարկե, այստեղ պետք է մի քիչ ավելի հստակություն մտցնել եւ պետք է ավելի վարչարարությունը ամրապնդել, որպեսզի նման դեպքերը բացառվեն կամ մինիմումի հասցվեն, բայց միևնույն ժամանակ ուզում եմ հաշվի առնել, որ այդ ահռելի ծավալի մեջ տասնյակ հազարներ են այդ դեպքերը, այնուամենայնիվ հնարավոր են դեպքեր, երբ պատշաճ ծանոթությունը մինչև վերջ կամ ոչ բոլոր դեպքերում հնարավոր է լինում ապահովել։ Սա նաեւ կապված է ոստի աշխատանքի հետ եւ միայն ոստիկանության խնդիրը չէ, այս ուղղությամբ մենք աշխատում ենք։ Երկրորդ խնդիրը վերաբերվում է բանկային համակարգում հաշիվների արգելանքին, որտեղ պարզվեց, որ այնուամենայնիվ կա խնդիր կապված բանկային հաշիվների վրա դրվող արգելանքի չափի հետ։ Դատական ակտերի հարկադիր կատարման ծառայությունը այն որոշ փաստաթղթերում, որը կազմվում է հարկադիր կատարման ծառայողի կողմից կատարում ապահովելու համար, հստակ նշվում է արգելանքի չափը, գումարի չափը եւ որ չափով պիտի արգելանք դրվի։ Բայց պարզվեց, որ այնուհետև դեռևս տեխնիկական խնդիրներ կան, որոնք որոշ բանկերում լուծված չեն եւ այդ բանկերը ավտոմատ ուրեմն տարածվում ամբողջ գումարի վրա։ Կենտրոնական բանկի հետ մենք հիմա ինտենսիվ աշխատում ենք կարգավորությամբ, ընդամենը 3 մեր ներկայացուցիչների մասնակցությամբ եւ ոստիկանության հետ ունեն կորդակցություն դեր ունեցել, որտեղ փորձում են լուծումներ գտնել շատ շտապ այդ խնդիրները լուծել։ Բարձունենք նաեւ կրեդիտ քարտերի արտլապակման հետ կապված մենք համատացում ենք կամ օրենսդրական կամ այլ պրակտիկ լուծումներ գտնել, որովհետև իրականում տրամաբանության տեսակետից կրեդիտ քարտերի վրա դրվող արգելանքը խտրահարույց է, որովհետև իրականում դա սեփականություն է, կրեդիտ գիծն է, որը դեռևս մարդը միջև չի ստացել, դա իրեն սեփականությունն էլ չէ։ Այս խնդրով եւս ես կարծում եմ, որ որոշակի իրավական կարգավորումներ պետք է փոփոխենք ամենանալ։ Տուգանքների նվազեցմանը, փոփոխությունները, որ շուտով կմտնեն, դրանք հետադարձ ուժ ունենալու են, այսինքն դատարաններում գտնվող բողոքարտման ընթացքում գտնվող գործերի վրա դրանք տարածվում են թե ոչ։ Այն վարչապետները, որոնք կայացած են, դրանք փոփոխման ենթակա չեն, հետադարձ